Սահմանում է իրավիճակը լարված, տեսանք Վարդենիսում իրավիճակը բավականին լարված եղավ, մենք զոհեր ունեցանք, պարոն Օհանյան նաև հակառակորդն է, մեծ զրահատեխնիկա կուտակում այդ մասին հրապարակումներ կան, ինչ ազդակ է սա, ինչ է սպասում, սեպտեմբերի 12-ին մենք անցած տարի ունեցանք ողբերգական իրադարձությունները, սեպտեմբերի 27-ն է, հասարակության շրջանում այդ անհանգստությունը կա, ինչ է սպասվում, ինչի է պատրաստվում հակառակորդը։ Իրավիճակը լարված է, միշտ էլ կարողացել բախումներ, առավելովս որ հակառակորդի ռետորաբանությունը և գործողությունները միշտ տանում են սահմանների ագրեսիվ գործողություններին, դրանք փորձում են ճնշումը Հայաստանի Արցախի վրա շարունակել, օղակը սեղմել Հայաստանի և Արցախի շուրջը, դրա դեմ պայքարի միակ եղանակը նա է, որ մենք հզոր ենք, իսկ մենք հզոր լինելու համար մեր երկրի իշխանավորները պետք է ռազմաքաղաքական իրավիճակին համապատասխանեն, հաշվի առնելով մեր Հայաստանի և Արցախի շուրջ ձևավորված անվտանգության միջավայրը, ներքին արտաքին մարտահրավերներ, սպառնալիքներ, դրանց ելնելով որոշեն առաջնահերթությունները։ Մեր երկրում որոշումներ ընդունում են ոչ նկատի ունենալով այն առաջնահերթությունները, որոնք որ ծավալացած են ժողովրդի առջև, դա անվտանգությունն է, դա ողջունությունն է, մենք առօրյայում տեսնում ենք, որ շատ այլ ոլորտներում, ինչպես է կարողանում են իրենք ինչ-որ տարբեր միջոցառումներ կազմակերպել, օրինակ ես ասել եմ, օրինակ ծանրամարտի բարձր մակարդակի մրցումներ, համահայկական խաղեր, ասֆալտներ են կառուցում, եւ այլն, եւ տարբեր միջոցառումներ են, ներքին գործերը, հատուկ ստորաբաժանումները ներքին գործերի ուղղացնում են, հագեցնում են իրենց հագցումները, չէ՞ վերջին հանդերձանքի պարագան, բայց առաջի գիծ, բանակի համալրում երկրորդական են, դա նշանակում է, որ այսքան քննադատություններից հետո, որում ասեմ, որ քննադատությունը դա ինքնանպատակ չէ, մենք էլ չենք ուրախանում, երբ որ տեղի ունենում պատահարներ կամ ասենք զոհեր են ունենում, բոլորի հետ միասին մենք էլ ենք տպում, բայց միայն մենք նաև անհանդուրժող ենք այն պայմաններում, որ երկրի ղեկավարությունը ճիշտ որոշումներ չի ունենում, դենք պետք է այդ գերակայությունները հաշվի առնելով ծավալեն և կառավարության և մնացած իշխանության թևերի աշխատանքը, այսինքն իրական խաղաղության հասնելու համար երկու երաշխիք է պետք, ազգային երաշխիք, դա մեր բանալն է, մեր ներքին ամրությունն է, հա, ուժային կառույցներն են, մեր պաշտպանությունները, և միջազգային երաշխիքները դա ապակին քաղաքականությունն է, և ճիշտ խելացի մեր շահերից բխող բանակցությունն է։